Ադրբեջանի նախագահն իր հայտարարության բացահայտել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների նկատմամբ ծրագրավորված ագրեսիա իրականացնելու և օկուպացիայի փաստը, ինչպես նաև անթակույթ կերպով բացահայտում է լեռնային Ղարաբաղի բնակչության էթնիկ զտումների ենթարկելու իր մտադրությունները։ Ադրբեջանի նախագահ ում ղեկավարության պայեկերում տեղի են ունենում մարդու իրավունքների եւ տարբեր խմբերի իրավունքների կոպտագուն եւ աղաղակող ինստիտուցիոնալ խախտումներ, բացահայտորեն գոյաբանական սպառնալիքները հնչեցնում ու սուղած իրենց հայրենիքում բնակվող լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչությանը։ Ադրբեջանի բարձրագույն ռեկովալյացիոն կոգմից հայ ժողովրդի նկատմամբ հնչեցված ատելության խոսքն ակնհայտորեն միտված է խորացնել ադրբեջանական հանրության շրջանում հայ ժողովրդի նկատմամբ տասնամյակներ շարունակ պետականորեն խարոզվող անհանդուրժողականությունը եւ ատելությունը, ինչի հետևանք են նաեւ ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչների կողմից իրականացված պատերազմական հանցագործությունները, էթնիկ հողի վրա ռազմագերիների եւ պատանդառված քաղաքացիական անձանց արտադատական սփանությունները, դրանք իրականացնող անձանց իսկ միծ դրանց տեսան կարահանումը եւ տարածումը իբրև հպարտության առարկա։ Համոզված ենք, որ Ադրբեջանի նախագահի նշյալ հայտարարությունից հետո միջազգային հանրության շրջանում կասկած անգամ չի կարող հարուցել այս եւ Վերոնոշիալ հանցագործությունների պետական մակարդակով կազմակերպած լինելու հանգամանքը։ Ադրբեջանի նախագահն նա առաջին անգամ չէ որ անում է հայտարարություններ, որոնք բացահայտում են Արցախն этնիկ զդման ենթարկելու եւ Արցախի բնիկ ժողովրդին իր պատմական հայրենիքից վտարելու ադրբեջանի իրական նպատակները։ Արցախ պրեսլարատական գործակալությանը տված հարցազրույցում նշել է Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարարը, հավելելով, որ ադրբեջանի ավտորիտար ռեկավարության կոգմից Արցախի ավելի քան 4.000 շառունակող շրջապակումն այդ հանցավոր ցրագրերի իրագործման գործիկներից ընդհանրմը 1-ն է այն փաստը որ ադրբեջանի ղեկավարությունն արդեն չի ընդել taken ու իր հանցավոր մտադրությունները վկայումի արցախի շարունակվող շրջափակման դաթարեցման եւ ադրբեջանի ցեղասպան մտադրությունների կասեցման ուղությամբ միջազգային արձագանքի եւ ներգրավվածության բավարար չլինելու մասին փաստորեն ադրբեջանի իշխանությունները գործելով բացարձակ անփաճալիություն ու ամենաթողության մտնոլորտում ել ավելին on-line ու ինչպես արցախի այնպես էլ հայաստանի ճյուղավարտի դեմ իրականացվող հանցագործությունների ցավալներն ու աշխարագրությունը Նման հանցագործությունների կանխման անմիջական պատասխանատվությունը կրում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, մարմին, որը ոչ միայն ունի համապատասխան մանդատ, այլ նաև աշտված է աննաժեշտ գործիքակազմով, գասացնելու Արցախի եւ նրաժողովրդի նկատմամբ ադրբեջանի հանցավոր մտադրությունները, հիշեցնում է Սերգեյ Գազարյանը։ Ինչպես կմեկնաբանենք ադրբեջանի նախագահի Պնդումնարային, որ Ղարաբաղն ադրբեջանի ներքին գործն է, հարցինի պատասխանել դրա հակառակը ապացուցող փաստերի երկար շարքը ներկայացվել։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը երբեք չի դիտարկվել, որպես Ադրբեջանի ներքին գործ, ոչ խՍՀՄ գույության, ոչ էլ նախկին խորհրդային միության տարածքում անկախ պետությունների ձևավորման հետաժամանակաշրջանում այդ մասին է վկայում այն փաստը, որ Արցախի Հայաստանի եւ Ադրբեջանի անկախացումից հետո միջազգային հանրությունը ստեղծել է Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կառավարման հատուկ մեխանիզմ։ Մինչդեռ գործընթացը բացարձակապես անընդունելի են համարում Ալիևի վերջնագրային հայտարարությունները եւ նոր պատերազմ ուսանձազերծելու սպառնալիքները Արցախի ժողովրդն ու իշխանությունները հավատարիմ են իրենց կազմից ընտրված ազատության եւ անկախության ուղուն եւ Ադրբեջանի կողմից estésված ոչ մի դժբարություն կամ սպառնալիք չի կարող ստիպել մեզ շեղվել այս ուղուց Այդ կանով հանդերձ Արցախի արդ գործնախարարը չի ցباحարում Ստեփանակերտ-Բաքու երկխոստության հերանակարը։ Խաղակարգակորումը հնարավոր է միայն երկխոստության միջոցով, բայց ոչ Բաքվի պարտադրած օրակարգով։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության ղեկավարման քաղաքական հարցերը պետք է քննարկվեն համաձայնեցված եւ միջազգային օրենջանչված բանակցային ձևաչափով՝ կողմերի իրավահավասարության հիման վրա գենդրանց կողմից տնան զպարտավորությունների կատարման ամուր միջազգային երաշխիքների արկայության պայմաններում Ինչ վերաբերում է տեխնիկական եւ հումանիտար հրատապ հարցերի լուծմանը, ապա շփումները կողմերի միջև սկսվել են 2020 թվականի նոեմբերի 9-ի ԵՌԱԿՕՄ հայտարարությամբ հրդադարի ռեժիմի հաստատումից հետո։ ապրիլի 11-ին Արցախի հանրապետության իշխանությունները հրատապ հումանիտար հարցեր քննարկելու նպատակով Ռուսաստանի Դաշնության ղարապահ առաքելության միջոցով առաջարկեն փոխանցել ադրբեջանական կողմին ղարապահ առաքելության համակազմի տեղակայման վայրում եւ նրանց հրամանատարության միջնորդությամբ հանդիպում գացնելու մասին հիշեցնում է արգոշնախարար Ղազարյանը Ադրբեջանի կողմից սակայն արձանգանք այդպես էլ չի եղել